դիտարկումները հակիրճ լսենք, այսպես նյութապես շահագրգռելու Չէ, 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 դրա հետ գործ չունենք։ Միայն մի հատ հայտարարություն անեմ, որից հետո փորձեմ կարճ անդրադառնալ ձեր հարցերին։ Մի քիչ առաջ գործընկերս ներկայացրեց, հա, ինչ վարչական հսկողության պայմաններում ինչ են դնում։ Ասում են, որ ընդհանրապես չշփվի այս նախընտրական քարոզչության հետ կապված անձանց հետ, հա, թեկնածուների հետ, ընդհանրապես անձը չայցելի նախընտրական շտաբ։ Դա ում վերաբերյալ են ասել։ Հերթով գալիս եմ, հա, ես հայտարարությունս ավարտեմ։ Այսինքն իրենց պահանջները վարչական հսկողության ներքո սրանք եւ ընդհանրապես չշփվի որևէ անձի հետ ժամը 8-ից էլ մինչեւ առավոտյան 9, եթե չեմ սխալվում, մնա տանը։ Մենք նկատի պիտի ունենանք, որ երկու անձի դեպքում մենք ունենք համայնքի ավագանու անդամների, թեկնածուների գործ, հետ գործ ունենք հենց թեկնածուների հետ։ Այսինքն սրանով երբ որ վարչական հսկողություն են իրականացնում եւ իշխանությունը ցանկանում է, որ այս անձին չգնան օրինակ նախընտրական շտաբներ, չշփվեն թեկնածուների հետ, այսինքն ինչ, ընդհանրապես առնչություն չունենան նախընտրական այս ամբողջ գործընթացի հետ, այսինքն փաստորեն ստացվում որ ընտրության էլ չմասնակցեն, որովհետև իրենք փաստորեն այդ ընտրությունը հենց ինքնին կապված ավագանու ընտրությունների հետ։ Հետևաբար սրանով սահմանափակվում է, փորձում են սահմանափակել անձի նաև քաղաքական իրավունքը։ Այն իմաստով, որ անձն իրավունք ունի զբաղվելու քաղաքականությամբ և նաև առաջադրվելու համայնքներում որպես ավագանու թեկնածու։ Այս մի մասով, երկրորդ մասով հայտարարությունս։ Մի երկու ձեն ուզում են խլեն, էլի։ Ինչպես։ Մի երկու ձեն պակաս կտան։ Հա։ Չէ, բացի մի երկու ձեն, այսինքն իրանք ուզում են, որ այս մարդիկ ընդհանրապես, օրինակ, այսօր քարոզչության վերջին օրն է, կամ վաղն է վերջին օրը, կամ այսօր։ Այսինքն իրենք պահեցին այս անձանց ձերբակալված, այսօր էլ այդ սահմանափակումը փորձելու են կիրառել, որ ընդհանրապես այսօր քարոզչությանն էլ չկարողանան մասնակցել։ Այսինքն կազմակերպական աշխատանքներն էլ չկարողանան անել։ Ընդ որում պետք չի դիտարկել սա միայն թեկնածուների մասով։ Շտաբի աշխատակիցներ կան ձերբակալվածների մեջ։ Հաջորդը, որ ուզում եմ հայտարարություն անել, վերաբերում է ձերբակալմանը։ Երեկ երեկոյան ժամը մոտ 5-ի կողմերից, երբ որ Հակակոռուպցիոն կոմիտեն տարածեց հայտարարություն, որ այս անձանց նկատմամբ վարչական հսկողություն խափանման միջոց պիտի կիրառվի, այդ պահից սկսած մինչև այս պահը այդ անձիկ ձերբակալված են ապօրինի, որովհետև ձերբակալման այն հիմքը, որ դրել էին, այդ 111-րդ հոդվածը վերաբերվում է անձանց կալանքի համար դատարան ներկայացնելուն։ Այսինքն, եթե դու արդեն գիտես, որ անձանց կալանքի չես տանելու, դու չես կարող այլևս ձերբակալված պահել։ Ես երեկ փորձել եմ Այստեղ են պահել, թե ԶՊՎ-ում։ Տեղեկություն չունենք։ Ես երեկ փորձել եմ նաև դատարանին տեղեկացնել այդ մասին, որ նիստը հրատապ հրավիրի, որովհետև մենք ապօրինի ձերբակալված մարդ ունենք։ Դե դատարանը արդեն իր որոշումը կայացրել էր այսօր ժամը 11:30-ին եւ չփոխվեց այդ որոշումը։ Հիմա, պարոն Բաբայան, երկու ճշտում անենք։ Նախ քանի հոգի է ձերբակալված։ Այս պահին, այս պահին Ներողություն, ձեր գործընկերը ասաց, որ ինքը Մարտուն Գրիգորյանի հայրիկի շահերի պաշտպանը իր գործով է մտնելու։ Դուք ում գործով եք այստեղ։ Ես էլ իմ ընկերոջ գործընկերոջ հետ Մարտուն Գրիգորյանի հոր գործով եմ մտնելու, բայց բոլոր գործերով, հա, բոլոր անձանց հետ կապված ես նաև իրենց պաշտպանն եմ կամ վկաների դեպքում նաև ներկայացուցիչն եմ։ Հիմա 11:30 ես էլ Սերգեյ հետ Հարությունյան կմտնեմ հենց Կամո Գրիգորյանի գործով, զուգահեռ մեր գործընկերները Արամ Վարդևանյանի կողմից, հա, Արամ Վարդևանյանը կմասնակցի որդու խափանման միջոցի քննարկման հարցը էլի նույն ժամին 11:30։ Դրա համար ռեսուրսների բաշխման, հա, դրա համար այլ դատավորի մոտ, դրա համար ռեսուրսների բաշխման խնդիր կար։ Հաջորդ հարցը մի հատ որ հիշեցնեք։ Մի քանի հարց էլի։ Հիմա դուք Կամո Գրիգորյանի պաշտպանն եք։ Ինչ մեղադրանքով է հետապնդվում եւ որ նշում եք թեկնածուներ կան մեղադրյալ, ովքեր են։ Թեկնածուներից մեկը Կարենն է Գրիգորյան, Սոֆիկը ազգանունը հիմա չեմ հիշի, կանանցից մեկն է թեկնածու, այս երկուսը այն այս պահին իմ ունեցած տվյալներով, որովհետև ընդհանուր քանիսն են ձերբակալված երկու դաշինքներից, այս պահին ինձ հայտնի չի։ Մեր Սոֆիկին էլ է բան արել, վարչական մեր քաղաքը դաշինքից չի վերջացել, եթե չեմ սխալվում, չգիտեմ։ Մեր քաղաքը դաշինքից, որը ղեկավարում է Մարտուն Գրիգորյանը, այս պահին 4 հոգի ձերբակալված անձ կա, որոնցից երկուսը հայրը եւ որդին եւ եւս երկու հոգի։ Ձեր պաշտպանյալը Կամո Գրիգորյանն է, որը մեղադրվում է ինչի համար։ Ահա, 221-րդ հոդվածի առաջին մասը, այսինքն քարոզչության ընթացքում բարեգործության կանոնները խախտելը։ Ժամանակահատված նշում են, երբ է խախտ, հա, նշեցին ինչ է արել։ Տեսեք, մենք այս պահին Կամո Գրիգորյանի վերաբերյալ միայն ձերբակալման որոշումն ունենք, որի մեջ որևէ փաստական տվյալ չկա։ Այսինքն նշված է միայն հոդված, նկար այդ հոդվածի, հա, ինչ է այդ հոդվածը, եւ ասում են խախտել այս հոդվածը։ Չկա պատճառը, չկա փաստագրական որևէ տվյալ։ Պարոն Բաբայան, ինչպես է ստացվում, որ օրինակ Սարիկ Մինասյանը, որ խոստանում է հացով, ամեն ինչով թաղում ապահովել, իր համար դա չի դիտարկվում որպես խախտում, բայց օրինակ Մարտուն Գրիգորյանի պարագայում դա համարվում է խախտում։ Այդ թաղումը կամ այն մյուսը, այդ ԿՊ-ականները ասեցին, որ դա հումոր ա եղել, բայց ես կասեմ հիմա մի բան, որը հումոր չի, որը, եթե չեմ սխալվում, հենց Վահեն էր նկարել, երբ որ Սարիկ Մինասյանը տնակներից մեկում մի կնոջ ասում էր՝ «Փայտ, որ վերջանա, էլի կուղարկեմ»։ Ինչի՞ չեն հարուցում, ինչի՞ չեն նրանց նկատմամբ իրականացնում քրեական հետապնդում, որտեղ իշխանության ասեմ, դա կարծեմ քարոզչությունից առաջ էր։ Այո, քարոզչությունից առաջ էր, բայց հիմա Շեբենի, այսպես ասած, Շեբենի գործով էլի քարոզչությունից առաջ էր։ Շեբենի գործը Գրիգորյաններին վերագրվում է։ Ենթադրում ենք, որ հենց դա է, որովհետև անկախ դիտորդների այդ հաղորդումից հետո այն հոդվածով, որով իրենք ասել են, եւ այն նկարագրությամբ, հիմա ձերբակալման որոշման մեջ առանց փաստական տվյալների, բայց տեսնում ենք այդ, հա, նույն հոդվածը, գործողությունները մոտավորապես, ասեմ, համընկնում են։ Դիտորդը քարոզչությունից առաջվա ժամանակահատվածի մասին չի ասել, ես եթե ճիշտ չգիտեմ, անկախ դիտորդ հաղորդում է ներկայացրել հանցագործության մասին, ասում է, որ այս մարդիկ իբր այս բանն են արել։ Շիբնի հետ կապված բազմիցս ես էլ եմ հայտարարություն արել, որ թեկնածուն իր տեսահոլովակով ներկայացնում է իր կատարած աշխատանքը տարիների ընթացքում, կոնկրետ մի, այո, կոնկրետ մի դրվագն է։ Բնականաբար չկա որևէ դեպք, որ Մարտուն Գրիգորյանը կամ իր թիմի անդամները կկատարեին քարոզչության ընթացքում արգելված արարք, հետևաբար վստահաբար կարող եմ ասել, որ չեն կարող ներկայացնել այդպիսի որևէ ապացույց։ Որ ասում եք քաղաքական իրավունքները կոնկրետ Կամո Գրիգորյանի մասով, Կամո չէ, Կարեն Գրիգորյանի, ձեր պաշտպանյալ նաև Կամո, նաև Կարեն Գրիգորյան։ Ես թեկնածուների մասով էի ասում առնվազն, որ թեկնածուների, իսկ այ իրենց, եթե վարչական հսկողություն սահմանեն ու չկարողանան տնից դուրս գալ, փաստացի չքվեարկել կամ օրինակ նախընտրական շտաբի աշխատանքներ չհամակարգեն, դա ինչ խախտում կարող է դիտարկել կամ արդյոք դա խախտում է։ Դա հիմնական իրավունքի խախտում է, մարդու քաղաքական գործունեությամբ զբաղվելու իրավունքի խախտում է։ Դա եվրոպական կոնվենցիայով սահմանված իրավունքների խախտում է։ Դա քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների միջազգային կոնվենցիայով սահմանված խախտում է։ Այսինքն անձի փաստորեն ինչ է ստացվում, հա, քաղաքական որոշ քաղաքականությամբ զբաղվելու իրավունքի զրկում է, նաև քաղաքացիական, ոչ միայն քաղաքական։ Այսինքն Գրիգորյանները, ճիշտ ենք հասկանում, եթե բավարարվի այս միջնորդությունը, եթե բավարարվի այս միջնորդությունը, ապա այո, մենք գործ կունենանք անձանց քաղաքական իրավունքների ապօրինի սահմանափակման հետ։ Իսկ քննչականը ինչ տիպի սահմանափակում է ուզում, նշված է։ Նոր ասեցի, այո, ուզում են, որ գոնե առնվազն նախորդ նիստով, որը մերժվեց, հա, նախորդ գործով, որը մերժվեց դատավորի կողմից, ինչ են ուզում։ Ուզում են, որ այս մարդիկ չշփվեն որևէ թեկնածուի հետ, չշփվեն բոլորին, բնականաբար նույնն ա լինելու։ Չշփվեն այս մարդկանք, հա, այդ թեկնածուների հետ, շտաբի որևէ աշխատակցի հետ, չայցելեն շտաբ, եւ այլն, եւ այլն, եւ ընդհանրապես չշփվեն որևէ մեկի հետ, բացառությամբ փաստաբանի եւ, ինչ են ասում, ընտանիքի անդամների։ Բայց հիմա սկսվում է նիստը։ Գնանք։ Վերջին հարց։ Պնդում եք, որ ձեր պաշտպանյալը քարոզչության ընթացքում ընտրական օրենսգիրք չի խախտել, այսինքն բարեգործության արգելքը չի խախտել։ Այս պահին Կամո Վարդանյանը քարոզչության մասնակցություն ընդհանրապես չունի։ Հայրը, Մարտուն Գրիգորյանի հայրը։ Դե հիմա կգնանք իմանանք։ Այսինքն ինքը Շիբինը ինչ արել։ Շիբինը ով կազմակերպել է, Կամազը լցնեն տանը, լափատկով օգնել է։ Չգիտեմ, ես դրա համար եմ ասում, ձերբակալման որոշման մեջ չկա։ Ձերբակալման որոշման մեջ չկան ոչ մի փաստական, որևէ փաստական տվյալ։ Հիմա կփորձեն կներկայացնեն մեզ նյութեր, այդտեղից կհասկանանք ինչում են մեղադրում։ Մերսի։